Նոր կրկնապատկված 8 Jaguar E-Pace եւ 100 iPhone աջարաբեթում ամեն օր մեկ դուրը բաց իր անվճար։ Տիկին Հայրապետյան Արցախը ունի 4-րդ նախագահը, Արայիկ Հարությունյանն է, նախագահական ընտրությունների 2-րդ փուլով ընտրվել Արայիկ Հարությունյանը։ Երբ որքանով որ հետևել եք ընտրության ընթացքին այսպես հեռավար կարգով, ինչպես եք գնահատում համավարակը, արդյոք Խոչընդոտը հանդիսացել կամ առհասարակ ձեր գնահատական այնտեղ տեղ ունեցած ընտրությունների ամբողջ գործընթացին? Ես կարծում եմ Արցախում ընտրական գործընթացները նաև նախընտրական շրջանում բավականին բարդ փուլում էին ընթանում, հաշվի առնելով համավարակի հետևանքով ստեղծված իրավիճակը, մի կողմից հիվանդացության հնարավոր ռիսկեր, մյուս կողմից միջազգային դիտորդների ներգրավվածությունը հասկանալի պատճառներով չստացվեց ապահովել։ Այդուհանդերձ ես կարծում եմ այս ընտրությունների միջոցով արցախցիները հերթական անգամ ապացուցեցին, որ իրենք անկախ ճանաչվածության, չճանաչվածության հանգամանքից ավելի քան ինքնակազմակերպված ձևով իրացնում են ազատ ընտրելու իրենց իրավունքը և ընտրական գործընթացների միջոցով ձևավորում են իրենց համար վստահելի իշխանություն։ Հետկանշական է, որ ընտրությունները բոլորն են այդպես գնահատում, որ սա ամենամրցակցային ընտրություններն էր թեկնածուների ակտիվության առումով, կազմակերպված դեբատի առումով։ Իհարկե նշում են նաև անկախ դիտորդները որոշակի խնդիրների առկայության մասին, բայց ըստ էության այս ամբողջ բարդ իրավիճակը հաշվի առնելով ես կարծում եմ կայացած ընտրություններ էին Արցախում։ Հասարակությանը ամեն դեպքում հետաքրքրում է, թե Հայաստանի Հանրապետության իշխանությունները ինչպես են աշխատելու Արցախի նոր իշխանությունների հետ, հատկապես երբ Արցախի այս նոր իշխանությունները այդքան էլ նոր չեն, ինչպես է լինելու աշխատանքը, համագործակցությունը նրանց հետ։ Ես կարծում եմ, ինչպես նախկինում, այժմ են շարունակելու ենք ակտիվորեն աշխատել խորհրդարանական մասով, մեր խորհրդարանական նորընտիր գործընկերների հետ, նաև իշխանական այլ օղակների մասով մեր գործընկերների հետ։ Ես կարծում եմ, այստեղ հատկանշական է, որ արցախցին իր ձայնը չտվեց Հայաստանի իշխանություններին ու ոչ միայն իշխանություններին, մեր առաջ քաշած տեսլականներին ամբողջությամբ հակասող և նախկին իշխանությունների շահերը սպասարկող քաղաքական թիմի ներկայացուցիչին։ Ես դա հատկանշական եմ համարում, դրանով իսկ ցույց տալով, որ Հայաստանը և Արցախը չեն կարող հակադրվել, մենք միասնական հայրենիք ենք և առաջ ենք գնալու մեր առաջ քաշած համատեղ տեսլականներով։ Ես ակտիվ համագործակցության հույս ունեմ և համոզմունք ու վստահ եմ նաև առաջիկայում հաշվի առնելով այն տնտեսական խնդիրները, որոնց անշուշտ մենք կբախվենք համաճարակի հետևանքով, այստեղ շատ ավելի կարևոր է միասնական ջանքերով դրան հաղթահարելու ձգտումն ու աշխատանքը ուղղված դրան։ Ասում եք, որ դրական եք համարում, որ արցախցին ձայնը չտվեց նախկին իշխանության ներկայացուցիչ ճակերտներում ասող համարվող թեկնածուներին, իսկ որն է երաշխիքը, որ արցախցին ձայնը չի տվել նաև Հայաստանի իշխանությունների էլի ճակերտներում ասած ներկայացուցիչին, տվյալ դեպքում Արայիկ Հարությունյանին։ Տեսեք, ի տարբերություն նախորդ բոլոր իշխանությունների, որ Հայաստանում եղել են, Հայաստան ներկա իշխանությունները որպես այդպիսին ֆավորիտ ընտրությունների չեն ունեցել։ Եղել է մեկ դիրքորոշում, որ արցախցին պետք է ազատ արդար մրցակցային ընտրության միջոցով իր քվեն տա իր համար ցանկալի թեկնածուին, և նաև մեր խնդիրը, որպեսզի ակնհայտորեն հակադրվող, ընդ որում անհիմն հակադրվող, այնպես չի, որ մեզ այդ հակադրվողը ինչ-որ խնդրահարույց է, խնդիրը անհիմն հակադրումների, մանիպուլատիվ մեղադրանքների և դրա հետևանքով առաջ քաշած արհեստական օրակարգերի մասին է, նման օրակարգեր սպասարկող անձի չգալն է իշխանության։ Ես այստեղ իսկապես կարծում եմ, որ մեզ համար ուղղակի կարևոր է ակտիվ աշխատանք տանել և որպես այդպիսին, չգիտեմ, իմ խորին համոզմամբ իսկապես Հայաստանի Երևանի իշխանությունները չպետք է ունենան այս ու հետև նաև Արցախում ֆավորիտներ, դա պետք է ամբողջությամբ թողնվի Արցախի ժողովրդի ազատ արդար ընտրությանը։
Արայիկ Հարությունյանի ձևավորած իշխանության հետ, ձևավորվելի կապելի ճիշտ իշխանության հետ, որդեն պարզ է ինչ թիմակիցներ ունի և այլն։ Հետաքրքիր քննարկումներ եղել են տեսլականների հստակեցման առումով, որովհետև բանակցությունների առումով նա մանավանդ դիրքորոշումը հասկանալը և մի ուղու վրա, մի ճանապարհի վրա լինելը կարևոր հանգամանք է հայկական երկու պետությունների ղեկավարների համար։ Ես կարծում եմ իգիտություն եմ ընդունել Արայիկ Հարությունյանի այն բոլոր հանրային հայտարարությունները, ընդ որում նա արտահայտեց նաև վարչապետի կոչին նախկին լուծումների հետ կապված ինչ դիրքորոշում ունի, իգիտություն ընդունելով այդ հայտարարությունները, ըստ էության այստեղ որևէ հակադրություն չկա կամ միասնական օրակարգ, ընդ որում ասեմ դա եղել է նաև Արցախի այս պահին դեռևս գործող իշխանությունների հետ միասին, նույն անվտանգության խորհրդի համատեղ նիստերի արդյունքում ձևավորված, և իհարկե այս հարցում կարծում եմ մենք ավելի քան միասնական ենք։ Շատ էր քննարկվում հարցը, թե արդյոք պետք էր համավարակի ընթացքում ընտրություններ կազմակերպել, թե ոչ, հատկապես երբ առաջին փուլից հետո կորոնավիրուսի դեպքեր եղան Արցախում և փաստորեն երկրորդ փուլի ընտրությունները չհետաձգվեցին, և տեսակետներ էին հնչում առ այն, որ Հայաստանի իշխանություններին նույնպես ձեռնտու են, որ այստեղ ընտրությունները լինեն, ավարտվեն, այսպես ասած։ Ձեռնտու կարող էր ինչ-որ բան լինել այս առումով մեր իշխանությունների։ Տեսեք, առաջնային բնականաբար հանրային առողջությունն է, բայց պետք է նաև այս իրավիճակը հաշվի առնենք ու դրա հետ կապված հետագա անորոշությունը։ Պարզ չէ, որ եթե այս պահի դրությամբ ունենք բավական սակավաթիվ թվով հիվանդության դեպքեր, 2-3 ամիս հետո իրավիճակը կարող է շատ ավելի բարդանալ, այսինքն կոնկրետ հետաձգման ժամկետների հետ կապված հստակություն չկա, և ըստ էության առաջին փուլը կայացած էր արդեն խորհրդարանը ձևավորված, երբ որպեսզի որևէ հակասահմանադրական իրավիճակ երկրի ներսում չառաջանա, ես կարծում եմ երկրորդ փուլի անցկացումը բավականին բարդ, բայց ժամանակին համահունչ որոշում էր, և միևնույն ժամանակ բարձր եմ գնահատում Արցախի գործող իշխանությունների ջանքը, եռանդը ամեն հնարավոր ձևով, ընդ որում դա դիտորդներն են արձանագրում, բոլոր սանիտարահիգենիկ պայմանները պահպանելով, այս բարդ իրավիճակում կայացնել նաև երկրորդ փուլը և հասնել ամբողջական իշխանության ձևավորմանը, որը պետք է առերեսվի նաև առաջիկա մարտահրավերների հետ։ Տիկին Հայրապետյան, առաջին փուլից հետո եվրոպացի ձեր գործընկերները դիրքորոշում էին հայտնել ընտրությունների մասով, մեր հարևան երկրները, մասնավորապես Վրաստանն էր դիրքորոշում հայտնել, անկեղծ ասած տեղյակ չեմ, թե երկրորդ փուլից հետո եղել են ինչ-որ տեսակետներ կամ կարծիքներ, բայց այս ընթացքում թե մեր, թե Արցախի իշխանությունները համարժեք խողովակներով, գուցե հայտարություններով ինչ-որ բաներ կարողացել են հասցնել թե եվրոպացիներին, թե հարևան երկրներին, որ երկրորդ փուլից հետո հավանական դիսկուրսներ չծավալվեն։ Ես կարծում եմ դա մշտական աշխատանքի և պետք է արվի մեր բոլոր գործընկերների հետ։ Հստակ է ուղարձը, հասկանում եք, եթե հատկապես այն երկրները, այն կազմակերպությունները, որոնք իրենք իրենցով մարմնավորում են ժողովրդավարություն, չեն կարող կասեցնել կամ հարցականի տակ դնել ժողովրդավարական գործընթացները, որտև համընդհանուր քաղաքակրթական համակարգի ձևավորումը ժողովրդավարացման պրոցեսները նաև հակամարտությունների կարգավորման գործընթացում կարևոր միջոց և մեթոդ են, և այդ կոնտեքստում կարծում եմ ինչ կարող է հակադրվել մարդու ազատ ընտրելու իրավունքին, և այս ուղերձները բազմիցս կոմունիկացվում են տարբեր խողովակներով նաև մեր գործընկերների հետ, և դա շարունակական process-ը.